Ինչ այսպես ասած զգացողություններով եք այս անգամ եկել ընտրության, որտեղ նախորդ անգամ չկայացավ, եւ ինչ սպասումներ ունեք այս ընտրություններից? Ուզում եմ նախ եւ առաջ ասել, որ աշխարհին խաղաղություն եմ ուզում։ Մեր քաղաքապետին էլ բարգավաճ աշխատանք։ Ուզում եմ գոնե Սիսիանում մի քիչ բարեփոխումներ լինեն, այսքան աշխատատեղեր լինեն, որ այս ջահելությունը գոնե աշխատի, աշխատանքի տեղ ունեն։ Իրավիճակը ինչպես կգնահատեք, հա, Սիսիանում, հաշվի առնելով, որ նորմալ, հենց հիմիկվա քաղաքապետին, օրինակ ջահելա, աշխատումա նորմալ, ես գոհ եմ, թո աշխատի։ Ես ուզում եմ, որ լավագույն ընտրվի, որ մեր քաղաքը, մեր համայնքը նա պատի առաջ ընթաց։ Բարոն դոկ, շատ բաներ ունենք պակաս, որ լրացնե, ժողովուրդը լավ ապրի։ Ում եք համարում լավագույնը առաջադրված? Ասեմ, լավագույնը ժողովուրդն ասելու։ Անցած անգամ չասեց ժողովուրդը, չընտրվեց, այս անգամ կընտրվի։ Այս անգամ կընտրվի, որտեղ շարժ կա, ժողովուրդը դնում գալիս։ Իրավիճակը ինչպես կգնահատեք, հա, Սիսիանում, հաշվի առնելով, որ թշնամին շատ հեռու չի։ Սիսիանում միշտ միջի նա եղել, չեմ ասում, բավարար է, ոչ բան չէ, ուղղակի կամ պասիվ չէ, լավ է, լավ չէ, լավ կլինի, երեկոյան կիմանա։